kırarım kod. Bıç bıkı çöz toknum kezgen mod. Nasıl iş çoğ es, arep vinket bor es. Bonsan en bor toknes kam kez mod. Aç kere bayrum es, sen servic kan çun. İngoriz tekum, ayets kapin stancun. Seres tam merrum es, im sir tam merrum es. Damen uramen, jöm sir tes kez ten çun. Kerakot aghjik ինձ բոտարի, քեզ սպասում եմ հույսս բիմարի, ինձ համատարևն այս աշխարհի, առանց քեզ կյանքից իմ կկմարի. Կերակոտ աղջիկ ինձ բոտարի, քեզ սպասում եմ հույսս բիմարի, ինձ համատարևն այս աշխարհի, առանց քեզ կյանքից իմ կկմարի. Կրակո աշկերում ճարակում վարվում ճրակո ռեգենում տարածում սիրային բարակո հետևում կեզ ավանողների մեծ բանակ Կոնոմանը չկամ ու լուստակ ավակում ես ամեմ եկի դուկու շող գիտակ ու ռեգենում մնում ես հետևի ծիկում ես տեղծում ամեն ուր ամեն աշոգ վիճակ Կուժովի կետակ հարդավի շողորի տակ դու զավարում է բացում է տացում ես տավերը պակ ու ինձանում է տանում է սպանում է հոգիսանում է վարում է երբ դեպի ինձ ես ավերում հայաց կտակ Որանում բանը գործ ու ժամանակ դեմ կեզ ուկուս մեջ տակ եղանակ ոնց հեռանամ ոնց որանամ կյանքիս մեջ կմնաս դու միակ Կերակոտ աղջիկ ինձ բոտարի Կեզ սպասում եմ հույսս բիմարի Ինձ համատարևն այս աշխարհի առանց քեզ կյանքից